ստելը անկյունում, փողոցի անցորդներին նա հայացքով է ուղեկցում, երազում է ապրել տանը, ունենալ տաքուկ անկյուն, անկյունում կերակրամանը և անհոգ կյանք առջևում, օրերից մի օր շան բախտը տես բանում է ու բերում, վաղեմի իր երազանքը հրաշքով է կատարվում, տես արդեն ապրում է տանը, նա ունի տաքուկ անկյուն, անկյունում կերակրաման է, երազանքը իր անհուն, շնիկի կերակրամանը հենց ենպես չիլիք լեցվում, հատուցումը անպայման է, տիրոչ կամքն է կատարում, տիրուհու կես հայացքից ծանկությունն է կրահում, ու բոլոր հրամանները անթերի է կատարում, բայց հաճախ նրան գիշերը տեսիլքներ են այցելում, ու բերում են այն օրերը, երբ անտեր էր ու անտուն, երբ ազատ էր գլխի տերներ այս կապույտ երկնքի տակ, չապ չպում էր փողոցները հենց ենպես աննպատակ, ու այդ ժամ նա երազում ոչ թե աչում է այլ որնում, կորսված ազատությունն է, գիշերում է գիտակցում, արդյոք ո՞րն է կարևորը, ազատ կյանքը թե կուշտ փորը, արդյոք ո՞րն է կարևորը, ազատ կյանքը թե կուշտ փորը,